Պարոն նախարար, պիտի ուզեի, որ ներկայացնեիք իրավիճակը նաև համաբարակից հետո, Շանսի Նաիրիտի շուրջ, ինչ նոր զարգացումներ կան, դերևս անցյալ տարի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը խոսում էր նոր համաձայնագրերի և նոր հնարավորությունների մասին այդ ձեռնարկության շուրջ, առասարակ մենք որպես համասեփականատեր պատկերացում ունենք, ինչ ենք ուզում ուրեմն Չինաստանում գործող այդ ձեռնարկությունից, նոր ռազմավարական ինչ-որ նպատակադրումներ ունենք, թե ոչ, և երկրորդ հարցս վերաբերում է Մեծամորի ատոմակայանին, առաջիկայում, եթե չեմ սխալվում, նորից պիտի վերազինման նպատակով 130 օրով դադարեցնի աշխատանքը ատոմակայանը, առհասարակ ինչ վիճակում է այս պահին, ինչ ներդրումներ է անհրաժեշտ վերազինման համար և նոր ատոմակայանի կառուցման ուղղությամբ ձեր գերատեսչությունը, քննարկումներ և առհասարակ ինչ ծրագրեր է նախատեսում։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, Շանսի Նաիրիտի մասին։ Ինչ ենք մենք ուզում։ Մենք ուզում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը որպես համասեփականատեր, որպես բաժնետեր ունենա օգուտներ, այսինքն մեր բաժնետեր լինելը չկրի սիմվոլիկ բնույթ։ Հիմա գործընկերների հետ մենք առավել առարկայական բանակցությունների փուլ ենք ուզում մտնել, որպեսզի հասկանանք ավելի մատչելի տարբերակով կամ որպես համասեփականատեր ինքնարժեքով արտադրանքի գնման և այլ շուկաներ դրա արտահանման ուղղությամբ, որը կարող է մեզ համար զգալի հնարավորություններ ստեղծել։ Մինչև համավարակը նման պրոցես փորձում էինք հարուցել, բայց խնդիրը կանգ առավ, հիմա համաճարակի անցումից հետո մենք սկսենք այս խոսակցությունը գործընկերների հետ, այնտեղ շատ հարցեր կան, ավելի խորքային ուշադրության խնդիր կա, բայց հաշվի առնելով, որ սա երկու երկրների հարաբերությունների խնդիր է նաև, այս փուլում հիմա այստեղից նոր բան չբարձրաձայնեմ, անհրաժեշտության դեպքում կարող ենք ավելի մանրամասն խոսել սրա մասին, կամ պատասխանեմ ձեզ, եթե կդիմեք գրավոր։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, ատոմակայանի կանգը, դա պլանավորած խնդիր է, այսինքն որևէ արտառոց բան չկա, և վերազինման համար մեզ դեռ նախորդ տարվանից պարզ է եղել, որ ատոմակայանը կանգ առնելու է, էներգետիկ բալանսում հաշվարկները կատարված են, և որևէ խնդիր մենք չենք ունենա կանգի պարագայում։ Ֆինանսավորման խնդիրը, հիմա ֆինանսավորման կարգի փոփոխություն ենք կատարում, Հայաստանի Հանրապետությունը ճիշտ է համարում հիմա ֆինանսական նոր միջոցների ներգրավումը և բանակցում ենք գործընկերների հետ նախկինում ունեցած համաձայնագիրը, որը ավարտվել էր, չերկարացնելու շուրջ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն նախարար, նոր գործընկերներ ասելով, ում նկատի ունեք, այսինքն նոր ֆինանսներ ներգրավելու մասով, և երկրորդ տեղեկությունները ճիշտ են արդյոք, որ ատոմակայանի արտադրած էլեկտրաէներգիան առաջիկայում 4 դրամով թանկանալու ուրեմն տենդենսներ կան։ Գիտեք, դուք խոսում եք երկարաժամկետ հաշվարկների մասին, այն է 2020 թվականի մեկնարկին, քանի որ նախկինում վերցրված վարկի վճարման ժամկետները արդեն իսկ մեկնարկել են, իսկ աշխատանքները դեռ ավարտված չեն հայտնի պատճառներով, բնականաբար նաև այդ ֆինանսական միջոցները օգտագործելու խնդիր կա, բայց այս փուլում չխոսենք թանկացման մասին, որովհետև դեռ օրակարգում այդ հարցը չկա։ Ինչ վերաբերում է ֆինանսական միջոցների ներգրավման մասին, Հայաստանի Հանրապետությունը ունի բավարար ներգրաված ֆինանսական միջոցներ, որոնք օգտագործված չեն, և այդ ֆինանսական միջոցները կարող են ուղղորդվել նաև ատոմակայանի վերազինման համար։ Շնորհակալ եմ։